Շնորհակալություն, պարոն Հայրապետյան, ես ուզում էի ճշտել, ինչով է պայմանավորված 4 վարկային համաձայնագրերի վավերացումը միանգամից արտահերթով դեկտեմբեր ամսին բերելուն, դրանք նոր են կնքվել, թե չէ, ու պատճառը ո՞րն է, որ միանգամից այսպես է գալիս։ Շնորհակալություն, ասեմ, որ 4 վարկային համաձայնագրերը ինքը նախատեսված ա եղել 2019 թվականի պետական բյուջեի մասին օրենքով, որը ընդունվել է 2018 թվականին։ Այսինքն, մենք 19 թվականի բյուջեով ունենք ֆինանսական հոսքերի այն ժամանակվա օրենքում նախատեսված արդեն դիֆիցիտ, որի ֆինանսավորման համար նախատեսվել է արտաքին աղբյուրներից ֆինանսական միջոցների ներգրավում, և ֆինանսական միջոցների այդ մասը, որը որ բաց է մնացել, հիմա փորձել ենք դոնորների հետ քննարկելով գալ են արդյունքին, որպեսզի կարողանանք այդ բացը փակել։ Հիմա դրա հրատարակությունը կարանում է նրան, որ 2019 թվականի պետական բյուջեի իրականացումն է կարևոր, և երկրորդ, մենք ունենալու ենք այդ միջոցների բաց, եթե դա տեղի չունենա, և հետ ստիպված ենք լինելու այլ աղբյուրներից լրացնել, որը արդեն ֆինանսական անկայունության կարող հանգեցնել, ավելի մանրամասն առանձին համաձայնագրերի ընթացքում քննարկումների ժամանակ կարող եմ ներկայացնել։ Արձագանք, պարոն Սիմոնյան։ Այսինքն ես ճիշտ հասկացա, որ 2019 թվականի բյուջեի կատարումն է կախված այս համաձայնագրերը կվավերացվեն, թե չեն վավերացվում։ Այո, պարտավորություն ունենք, որպեսզի արտաքին աղբյուրներից ներգրավենք միջոցներ, մենք բանակցել ենք, հասել ենք այն փուլին, որ համաձայնագիրը պետք է վավերացվի ազգային ժողովի կողմից, որ այդ միջոցները ստացվի, սա համաձայնագիրի ուժի մեջ մտնելու վերջնական փուլն է։